Ինչպես գիտենք, այլուրի գինը կրկին նվազել էր։ Էժանացման ֆոնին որոշ փռերում արդեն նկատվում է հացի գնի նվազեցում։ Քաղաքի Կարլ Մարքս փողոցի վրա գտնվող հացի փռում վաճառվում է մատնակարշ, տարեկանի հաց, գլանափաթեթներ, լավաշ։ Այստեղ 20 թեթիով էժանացել է տարեկանի հացը, իսկ մնացած հացեղենի գինը չի նվազել, սակայն ավերացել է քաշը։ Փրի մշտական հաճախորդները նույնպես փաստեցին այս մասին։ Այո, իհարկե, ես մշտական կլիենտ եմ, ամեն օր հաց գնում ենք, 10-ից ավել է քաշերը ավելացրել են, գները էժանացրել են ահագին, որոշ չափով, առաջ թանկ էր, հիմա համ գներն են էժանացրել, համ էլ քաշն են ավելացրել։ Ես շատ գոհեմ այստեղի հացից, դե այդ գնի համեմատ, կարանք հիմա ավելի առնենք, 5 հացի գնի, կարանք խոսքի առնենք 7 հաց։ Քաշի ավելացման պահով, այո, առաջ խոսքի կառնենք 5 հաց, հիմա 3 հասնել է բավարար, որովհետև ահագին քաշերը ավելացրած է։ Եժանացում չեմ էլ նայել, քաշի ավելացում էլ չեմ նայել, ուղղակի հացի որակը հավանել եմ, պատահում է շաբաթը մի անգամ, կամ երկու անգամ։ Այսինքն ձեզ հենց հացի համն է դուք։ Հացի համը, հա, սև հացը մանավատ, մենակ սև հացը վերցնել։ Պատահում է սպիտակ հա, մարդը քաշել է վերցնել։ Հա, 20 թեթրի էժանացել է, հա։ Այսօր 5 հատ կառնել էժանացելի օրը։ Հա, ժան նոյեմբերի մեր 80 է դարձել։ Իսկ եմ միուսին քաշանել ցել։ Չի դիմ, այդ քաշերով չի դիմ։ Վրաստանի հացաբուլ կեղենի արդյունաբերության միության նախագահ Մալխաս Դոլիձեի խոսքով հացի թանկացման վտանգ չկա։ Ինչպես նա է ասում, մեկ պարկ ալյուրի գինը նախորդ տարվա համեմատ 10-ից 15 լարիով ցածր է։ Վրաստանին տարեկան անհրաժեշտ է 800 000 տոննա ալյուր, թեև երկիրը չի կարող ինքնուրույն արտադրել նման քանակություն։